Իսկ մեր այստեղի այցի պատճառը շատ պարզ է, հերթական խաբեությունն է, հերթական զիջումներն են, հերթական տարածքի զավթումներ են, որը տեղի է ունեցել Ադրբեջանի կողմից, եւ շատ հստակ փաստերով ես հիմա ձեզ կներկայացնեմ։ Խոսքը վերաբերվում է նրան, որ օրեր առաջ Միասնության թևեր քաղաքական նախաձեռնության ղեկավար Արման Թաթոյանը հրատապ մամուլի ասուլիս հրավիրեց եւ այնտեղ ներկայացրեց, որ Ադրբեջանը իրականացրել է ներխուժումներ, հերթական անգամ ներխուժումներ է իրականացրել Հայաստանի Հանրապետության սուվերեն տարածք, ի հակառակ Նիկոլ Փաշինյանի եւ գործող վարչակարգի կեղծ եւ սուտ պնդումներին, որ բացարձակապես ոչ մի ներխուժումներ չկան, որ ամեն ինչ վերահսկելի է։ Մենք ունենք հստակ փաստեր, ընդ որում այս փաստերը երկարատև ուսումնասիրությունների, հետազոտությունների արդյունք են պրոֆեսիոնալների կողմից։ Մենք ունենք նաեւ արբանյակային լուսանկարներ, որտեղ շատ հստակ երևում է, թե ինչ է տեղի ունեցել եւ ինչ են արել ադրբեջանցիները։ Շատ հստակ։ Եկեք ցույց տամ ձեզ նկարները։ Սրանք այն փաստաթղթերն են, որոնք ես պատրաստում եմ հանձնել Պաշտպանության նախարարություն, Պաշտպանության նախարար Սուրեն Պապիկյանից պատասխան պահանջելով, թե ինչու են նրանք հերթական անգամ խաբել, ստել մեր հասարակությանը, չեն ասել, որ Ադրբեջանը ներխուժում է իրականացրել, մասնավորապես Վարդենիսի տարածաշրջանի հատվածում տեղի է ունեցել դիրքային առաջխաղացումներ, ամրացրել են նրանք իրենց դիրքերը։ Հեսա ես նկարները ձեզ շատ հստակ ցույց կտամ, որպեսզի մեր հայրենակիցների համար էլ պարզ լինի։ Նայեք, Գեղարքունիքի մարզի, սիրելի լրագրողներ, Վարդենիսի տարածաշրջանում տեղի է ունեցել ադրբեջանական դիրքերի շինարարություն։ Ընդ որում, եթե մենք նայում ենք արբանյակային լուսանկարներով, հուլիսի 2025 թվականի հուլիսի 31-ի դրությամբ այս դիրքերը չկային։ Այս դիրքերը սկսել են կառուցվել, տեղի է ունեցել ամրաշինական աշխատանքներ, որոնց արդյունքում ամբողջ Վարդենիսի տարածաշրջանը, Սոտքի հանքը, նայեք, սա մեր հատվածն է, եւ ադրբեջանական դիրքերի առաջխաղացումները։ Սոտքի հանքը ամբողջովին գտնվում է ադրբեջանական վերահսկողության եւ դիտարկման տակ, ինչպես նաեւ Կութ գյուղը եւ Վարդենիսի տարածաշրջանի մնացած գյուղերը ամբողջովին գտնվում են Ադրբեջանի դիտարկման տակ։ Ճանապարհը, միջպետական ճանապարհը եւ այդ գյուղերից եւ միջպետական տանող ամբողջ այդ հատվածը եւս գտնվում է վերահսկողության տակ, ինչպես նաեւ մեր բոլոր նայեք, սիրելի հայրենակիցներ, նայեք, սիրելի լրագրողներ, նայեք ինչ է տեղի ունեցել։ Ադրբեջանցիները առաջ խաղացում են ունեցել, Հայաստանի Հանրապետության սուվերեն տարածքում դիրքեր են կառուցել, ամրաշինական աշխատանքներ են տեղի ունեցել, ականանետային եւ այլ ռազմատեսակների խրամատներ են փորվել եւ այդ դիրքերից նրանք ամբողջովին վերահսկում են այդ տարածաշրջանը։ Սոտքի հանքը, գյուղերը, միջպետական ճանապարհը, ճանապարհը, թե ինչպես են գյուղերը կապվում միջպետական ճանապարհի հետ, ամբողջը վերահսկողության տակ է։ Եվ սա տեղի է ունեցել, նորից եմ կրկնում, 2025 թվականի ընթացքում։ Այսինքն Նիկոլ Փաշինյանի, Սուրեն Պապիկյանի այն սուտը, որ Հայաստանի Հանրապետությունը տարածքներ չի կորցրել 2025 թվականին, մեր այս հստակ բացահայտումներով հերքվում է։ 2025 թվականին Հայաստանը ունեցել է տարածքային կորուստներ, թե Վարդենիսի տարածաշրջանում, թե Ջերմուկում։ Ջերմուկում նույնպես, նայեք, սա Վարդենիսի տարածաշրջանի այս հատվածներն են, կոնկրետ հստակ սլաքներով նշած, ընդ որում արբանյակային լուսանկարներ են տեղի ունեցել, որը անհնար է հերքելը, բացարձակապես ոչ մի պարագայում ոչ ոք չի կարող հերքել, որ այս փաստաթղթերը սուտ են։ Սրանք իսկություն են, սրանք ճիշտ են, սրանք ապացուցում են եւս մեկ անգամ, որ Ադրբեջանը ուղղակի կտոր-կտոր ներխուժում է Հայաստան, կտոր-կտոր վերցնում է մեր հայրենիքի տարածքները, իսկ այս մարդիկ, գործող իշխանությունները հերթական անգամ խաբում են, հերթական անգամ ստում են, ճշմարտությունը չեն ասում, խաբում են ժողովրդին, իսկ մեր այս բացահայտումներից հետո դուք բոլորը տեսաք, ինչ լկտի պահվածքով, փողոցային բառապաշարով ուղղակի մերկապարանոց հայտարարություններ սկսեցին անել, եւ մենք նրանց հստակ ասում ենք. պարոնայք, մենք ունենք փաստեր, մենք ունենք արբանյակային լուսանկարներ, մենք ունենք կոորդինատներ, մենք բոլոր փաստերը ունենք։ Եթե դուք կարող եք, ոչ թե մերկապարանոց հայտարարություններ արեք, այլ հստակ փաստերով հերքեք։ Եթե չեք հերքում, պատասխան տվեք մեր հանրությանը, մեր հասարակությանը ինչու եք խաբել։ Ադրբեջանը նորից ներխուժել է Հայաստան, նորից անվտանգային խնդիրները առաջացրել Ջերմուկի տարածաշրջանում եւ Վարդենիսի տարածաշրջանում, իսկ այս մարդիկ ուղղակի իրենց այդ կարկանդակներ ուտելով են զբաղված։ Կարգավորվելու են սահմանազատման արդյունքում։ Այս խնդիրները չեն կարող կարգավորվել սահմանազատման արդյունքում, որովհետեւ Ադրբեջանը, նորից եմ կրկնում, ներխուժել է Հայաստանի Հանրապետության սուվերեն տարածք։ Սա սահմանային հարց չի, սա Հայաստանի սուվերեն տարածքի ներխուժումը, սա անվտանգային շատ մեծ խնդիր է։ Իսկ այդ բոլոր նրանց այդ խոսակցությունները, որ մենք չգիտենք, մենք չենք կարող լինել, ավելի լավ տեղյակ են իրենք, իրենք բացարձակապես խաբում են, ստում են, որովհետեւ նրանք չեն կարող ուղղակի հատկապես իրենց այս խաղաղության քարոզից հետո կանգնել ասել՝ դե գիտեք, մենք 2025 թվականին էլ ենք տարածքներ կորցնել։ Ընտրված պատգամավորը շատ կոնկրետ ասել էր, այդ երբ դարձաք այդ մարզի, բնակիչ մտահոգ, հիշում եք, Գեղարքունիքից ընտրված պատգամավորը եւ առհասարակ քաղաքացիական պայմանագիր կուսակցությունը իրավունք չունի խոսալ ստից եւ կեղծիքից, որովհետեւ քաղաքացիական պայմանագիրը հանձինս Նիկոլ Փաշինյանի արդեն շատ երկար տարիներ հանդիսանում են ստի եւ կեղծիքի մարմնավորում եւ մեր ամբողջ հասարակությունը դրա մասին շատ լավ գիտի։ Այդ մարդիկ ուղղակի ոչ մի բարոյական իրավունք չունեն։ Մենք հիմա շատ կոնկրետ հարց ենք բարձրաձայնում, որը ոչ միայն վերաբերվում է մեզ եւ քաղաքացիական պայմանագիր կուսակցությանը, սա վերաբերվում է մեր ամբողջ ժողովրդին, սա վերաբերվում է ամբողջ Հայաստանին, որովհետեւ նայեք, բացի նրանից, որ այս մարդիկ Ադրբեջանը ներխուժել է Հայաստանի սուվերեն տարածք, դիրքեր են դրել, նաև նրանք ամրաշինական աշխատանքներ են կատարել։ Դա տեղի է ունեցել 2025 թվականին, հուլիսի 31-ի դրությամբ այս ներխուժումները չեն եղել եւ կոնկրետ Ջերմուկում օգոստոսի 9-ի դրությամբ եղել են արդեն։ Այսինքն այդ ամբողջ խաբեությունը Նիկոլ Փաշինյանի, որ մենք գնում ենք Ամերիկայում խաղաղություն ենք կնքում, թրիփը եւ այլն, նա խաբել է։ Այ դեց համաձայնագիր ստորագրումը չենք կապում, մենք կապում ենք, սա զիջումներ են, սա հերթական ներխուժումն է Ադրբեջանի։ Նիկոլ Փաշինյանը սա գաղտնի է պահել ոչ միայն հայ հասարակությունից, այլև ամերիկացիներից։ Մենք երկար ժամանակ հետազոտություններ ենք իրականացրել, ունենք արբանյակային լուսանկարներ, շատ պրոֆեսիոնալ աշխատանք է կատարվել, անհերքելի փաստեր ենք ուղղակի ներկայացնում եւ ես հետամուտ եմ լինելու եւ մեր քաղաքական նախաձեռնությունը հանձինս մեր ղեկավարի պարոն Թաթոյանի հետամուտ է լինելու, որ այս մարդիկ պատասխան տան, ինչի են խաբել, ինչի են հերթական անգամ թաքցրել ներխուժումները, ինչի չեն իրազեկել հասարակությանը, որ կատարվում է նման բան։ Պարոն Պարոնյան, ներողություն, ազգային ժողով կառավարություն հարց ու պատասխանին, երբ այս հարցը հնչեց, իրավասու անձը պատասխանատու Սուրեն Պապիկյանը կտրականապես հերքեց կատարվածը։ Հիմա դուք նույն Սուրեն Պապիկյանին բերում եք արբանյակային այդ նույն նկարները, որոնք ասուլիսի ընթացքում ցույց են տվել, այսինքն նույն փաստարկները բերում եք նրան։ Մարդը հերքում է, ասում է, նման բան չի եղել։ Ուրիշ ինչ լուծում կառաջարկեք, որ հստակ ապացույց տեսնեն հանրությունը, հասարակությունը։ Դե նախ ասեմ նրանից, որ Սուրեն Պապիկյանը կարող է ինչքան ուզում է հերքել, բայց Սուրեն Պապիկյանը չի կարող ներկայացնել ոչ մի փաստ, որը հերքում է մեր փաստերին։ Հիմա ինքը սենց օդի մեջ, այսպես ասած, սիրելի լրագրողներ, խոսում է, ասում է դե տես բան չի եղել, չի եղել, մենք էլ ասում ենք շատ լավ, դուք ասում եք չի եղել, մենք էլ ձեզ ներկայացնում ենք կոորդինատները, մենք ձեզ ներկայացնում ենք արբանյակային լուսանկարները, մենք ձեզ ներկայացնում ենք անհերքելի փաստեր։ Հիմա Սուրեն Պապիկյանը եւ Պաշտպանության նախարարությունը, ընդ որում ես մի բան ուզում եմ շեշտել, սիրելի լրագրողներ, Պաշտպանության նախարարություն ասելով մենք նկատի չունենք մեր զինվորներին, որոնք առավոտից երեկո զբաղված են Հայաստանի սահմանների պաշտպանությամբ։ Ես համոզված եմ, որ այստեղ այս պատերի ներսում կան հարյուրավոր, հազարավոր հայրենասեր եւ իրենց գործը հարգող եւ իրենց ուսադիրները հարգող սպաներ եւ զինվորներ, ովքեր նույնպես գերի են այս վարչակարգի ձեռքում, ինչպես ամբողջ Հայաստանը։ Սա քաղաքական հարց է, սա իշխող ուժի քաղաքական պատասխանատվության հարց է, իսկ ինչ վերաբերվում է Սուրեն Պապիկյանի հերքումներին, Սուրեն Պապիկյանը հերթական անգամ սուտ խոսաց, ինչպես որ միշտ սուտ է խոսում քաղաքացիական պայմանագիրը։ Պատասխանատվությունը ներողություն ինչպես պետք է լինի, որովհետև Սև լճի տարածքում էլ մենք ունենք օկուպացված տարածքներ։ Ոչ միայն Սև լճի տարածքում։ Կողմից, Վայոց ձորի եւ այլն նորի Գեղարքունիքի այդ քաղաքական պատասխանատվությունը ինչպես պիտի։ Քաղաքական պատասխանությունը կարող է լինել միայն եւ միայն այս իշխանությունների հեռանալով։ Քանի դեռ Հայաստանի իշխանությունները այս մարդիկ են, Հայաստանը կտոր-կտոր իր տարածքները զիջելու է Ադրբեջանին, մենք կամաց-կամաց սողացող պատերազմի զոհ ենք դառնալու եւ Ադրբեջանը ոչ միայն այս դիրքերի բարելավումը եւ դիրքերի առաջխաղացումը իրականացնել, նաեւ այս դիրքերի շնորհիվ Ադրբեջանը կարողանում այդ ամբողջ տարածաշրջանը պահել իր վերահսկողության տակ։ Միջպետական ճանապարհները, արոտավայրերը, գյուղերի միջև ճանապարհներ, այդ ամբողջ տարածքը մեր հայրենակիցները, այսպես ասած, ընկած են Ադրբեջանի ուղիղ դիտարկման տակ։ Այս մարդիկ ունեն շատ լուրջ անվտանգային խնդիր ապրելու, եւ այս ստախոսները մեծ հաշվով գոնե հստակ պատասխաններ տան, գոնե ընդունեն, կոպիտ ասած, ձեռի բռնել ենք գողության վրա, այսպես ասած, Հայաստանի տարածքների, ասում են սուտ է։ Նայեք այս մարդկանց լկտիության աստիճանը ու անպատկառության աստիճանը։ Սոտքի, այո, Սոտքի հատվածում տեղի ունեցել առաջ խաղացում, առաջ են եկել ադրբեջանցիները, նոր դիրքեր են կառուցել։ Այո, ամբողջովին նշված է, ես կարող եմ ձեզ ցույց տալ։ Մենք ամբողջովին այս տարածքները, նայեք, այս տարածքները։ Ասուլիսում մենք հնչեցրել ենք, հիմա էլ փաստերով, կոորդինատներով ներկայացնում ենք Սուրեն Պապիկյանին, եւ նա այդ նույն էնտուզիազմով, որով որ կարկանդակ էր ուտում Նիկոլ Փաշինյանի հետ ավտոբուսի մեջ, թող նույն էնտուզիազմով փորձի փաստերով հերքել, բայց փաստերով, ոչ թե մերկապարանոց հայտարարություններ անի կամ իր քաղաքական ուժին բնորոշ այդ լկտիությունը ցուցաբերեն, թող հստակ փաստերով հերքեն։ Մենք հստակ փաստերով եկել ենք, կոորդինատներով եկել ենք, դիրքերով եկել ենք, արբանյակային լուսանկարներով եկել ենք։ Սա փաստ է։ Ադրբեջանը հերթական անգամ առաջ խաղացում է ունեցել, մեր հայրենիքից եւս մի կտոր վերցրել է։